սովա քարոզը ինձ այսպես են վերնագրել իմ ելիցը եւ քո ելիցը այո խոսում ենք իսրայելի ելիցի մասին Շատ է քարոզվում իսրայելի ելիցի մասին որ իսրայել ժողովուրդ ունեցավ ելիցը բայց ես ուզում եմ որ դու այսօր մտածես քո ելիցի մասին իմ ելիցի մասին իրես ես Եվ որ համեմատում եմ Իսրայել ժողովրդի ելիցը, ես այնտեղ շատ բան եմ ինձ վրա վերցնում եւ շատ բան եմ սովորում։ Բայց միշտ որ մենք կանցնենք այսօրվա խոսքին, ես եւս մեկ անգամ խնդրում եմ։ Վերցրու քո հեռախոսը, քո աջ ձեռքի մեջ ու անջատի նրան։ Ձախ մատովը, այո, ձախ ձեռքի Ցուցամատով Փարքիսուսին այսօր արի փորձենք եզրեր գտնենք համեմատենք Իսրայել ժողովրդի ելիցի եւ քո ելիցի մեջ իմ ելիցի մեջ ես ինչպիսի ելից ունեցա եւ ունենում եմ դու այսօր կհասկանաս մի բան արդյոք դու ելից կատարել ես արդյոք դու քո ելիցը արել ես կամ եթե արել ես ինչ ես թողել Եգիպտոսում ի՞նչն է թերի Ինչ դեր պիտի անես, ինչ անելիք դու ունես քո ելիցի համար, քո ելիցի մեջ։ Եվ միչե մենք չենք համեմատվում, մենք չենք կարող շատ բաներ տեսնենք ու հասկանանք։ Ռուսը կասի «Всё познаётся в сравнении»։ Մենք երբ որ դնում ենք համեմատականի մեջ, նոր ենք բաներ տեսնում։ Լավ, արի գնանք պատմության մեջ, նախա պատմությունը սա էր, որ Իսրայել ժողովուրդը 75 հոգով գնացին Եգիպտոս։ Հիշում ես այս պատմությունը։ Որանք 75 հոգի են գնացել Եգիպտոս։ Այն ժամանակ վարչապետն էր Հովսեփը եւ Հովսեփը նրանց ընդունեց եւ 430 տարի ապրեցին եւ շատացան Եգիպտոսում փոխվեց Փարավոն այն ժամանակվա թագավորը եւ խստացրեց ապրելու եւ աշխատելու պայմանները մի քիչ դրա մասին հաջորդ կիրակի մենք ցույց կտանք թե ինչ էր կատարվում այս ժամանակ նա խստացրել էր ապրելու պայմանները աշխատելու պայմանները խստացրել էր Բայց ասված ասել է, չէ՞, որ նրանք ինչքան պիտի լինեին Եգիպտոսում ովա հիշում։ Աստված ասել է, որ գիտես 400 տարի դուք պիտի գերության մեջ լինեք։ Բայց նրանք արյուտես 430 տարի մնացին գերության մեջ։ Հիմա հարց։ Աստված է սխալվել, թե ինչ կատարվեց։ Ինչու նրանք 30 տարի ավել մնացին։ Երկարացավ այդ ամենը։ Ինչու։ Հարմարվել էին։ Հարմարվել են եգիպտական կյանքին։ Հարմարվել էին այն գերությանը, որի մեջ նրանք ապրում էին։ Նայ, Ծննդոս 15:13-ում Ծննդոս 15-րդ գլուխ 13-րդ խոսքում Մենք կարդում ենք, որ Տերը ինչ ասեց Աբրահամին, ասում է՝ «Ստույգ իմացիր, որ քո սերունդները պանդուխտ կլինեն մի երկրում, որ իրենցը չէ, եւ ծառայություն կանեն, եւ նրանց 400 տարի կչարչարեն»։ Աստված ասել էր Աբրամին, որ Աբրամ, դու սերունդ կունենաս, եւ այդ սերունդը 400 տարի պիտի ապրի պանդխտության մեջ, Եգիպտոսում ստրուկները նրանք լինելու, եւ նրանք չարչարվելու են 400 տարի, բայց քանի որ Իսրայելի ժողովուրդը հարմարվել էր այդ կարգավիճակին, այդ եգիպտական կյանքին, այդ ստրկությանը, նրանք դրանց այնտեղ մնալու թիվը, տարիները, օրերը երկարեցին, գիտես ինչքան, ոչ 30 օր, այլ 30 տարի։ Սերունդներ չէ՞ ծնվեցին այդ ժամանակ։ Քանի որ նրանք հարմարվել էին։ Ես մի բան ասում, ասա։ Ես քանի ու քանի մարդիկ հարմարվելով այդ գերությանը, հարմարվելով այդ ստրկությանը շարունակում են ապրել Եգիպտոսում եւ իրենց ելիցը ուշանում է։ Նրանք չեն կատարում իրենց ելիցը, կամ այդպես էլ մնում են այնտեղ։ Աստված ի՞նչ ասեց։ Աստված ասեց՝ «Լավ, հարմարվել եք»։ Հարմարվել եք այդ ելիցին։ Պասի թույլ տան թող մի քիչ սկսեն նեղել, մի քիչ սկսեն ճշտել, գուցե ֆայմեն ու սկսեն աղաղակել, գուցե ֆայմեն ու սկսեն խնդրել, գուցե ֆայմեն ու սկսեն փնտրել իմ երեսը։ Քանի դու հարմարված ես ապրում, գիտես ու Աստված սիրող Աստված է, ինքը նեղություն թույլ կտա։ Գիտես ինչ կասի, կասի սպասի, բայց թույլ տան թող սկսեն ճնշել։ Թույլ տան, որ սկսեն նեղել,
միգուցե ֆայմեն սկսեն աղաղակել։ Շատ ժամանակ այդպես է լինում ասելիս։ Մարդիկ սկսում են ճանաչել Աստծուն նեղությունից դրթված։ Այս նեղությունը գալիս է, այս ճնշումները գալիս են։ Մարդիկ սկսում են աղաղակելով Աստծուն ճանաչել նրան։ Հոբը ինձ համար շատ լավ օրինակ է։ Հոբը ինչ ասեց։ Հոբը վերջում իր կյանքի վերջում ասեց. Լսելով լսել էի քո մասին, բայց հիմա աչքերս տեսան քեզ։ Լսել էի քո մասին, երբ որ կարդում ենք Հոբի սկիզբը, Աստված ինքն է վկայում Հոբի մասին, ասում է, մի աստվածապաշտ մարդ է, իմ ծառա Հոբին տեսել ես, չէ՞, Սատանը այդ խոսալուց։ Նրա նման կատարյալ մեկին տեսել ես։ Բայց Հոբը ինչ էր ասում։ Հոբը լսելով էր արդար, լսելով էր ճանաչում։ Ես գիտես ինչ եմ ուզում, որ դու անձնապես ճանաչես Աստծուն։ Ես գիտես ինչ եմ ուզում, որ դու ոչ միայն քարոզից քարոզ լսես նրա մասին, կիրակից կիրակի լսես նրա մասին, այլ ես ուզում եմ, որ դու ինքդ անձնական փոխհարաբերություն ունենաս Աստծո հետ, անձնապես ճանաչես նրան։ Բայց շատ ժամանակ դա գալիս է չարչարանքներից։ Շատ ժամանակ այդ աստվածաճանաչողությունը չարչարանքից է բխում։ Մենք սկսում ենք չարչարվել, մենք սկսում ենք տանջվել ու մենք սկսում ենք աղաղակել։ Ես մի հարց եմ ուզում քեզ տամ, դու ի՞նչ գիտես, որ Աստված ազատագրող Աստված է, եթե դու ինքդ չազատագրվես ինչ-որ մի բանից։ Դու ի՞նչ գիտես։ Աստված չի ուզում, որ դու մնաս այդ լսողի մակարդակում մենակ, որ Աստված ազատագրող Աստված է, միջև դու չես ունենում որևէ գերություն քո մտքի մեջ, քո շնչի մեջ, քո կյանքի մեջ, գերություն Աստված թույլ տալիս, դու ֆայմում ես, սկսում ես աղաղակել, Աստված ազատիր ինձ այս իշխ պրոբլեմից, այս իշխ խնդրից, այս իշխ գերությունից, Աստված ազատում է, ասում ես, հալելույա Տեր, դու ազատագրող Աստված ես։ Միջև Աստված թույլ չի տալիս դա քո կյանքի մեջ, իմ կյանքի մեջ, մենք չենք կարող նրան ճանաչենք, այնց այդպես է շատ ժամանակ։ Մենք ելիցի ժամանակ ենք սկսում ճանաչել Աստծուն։ Հոբը հենց նրանցից մեկն է, ասում է, լսելով լսել էի քո մասին, որ դու բարեգութ Աստված ես, միջև ինքը չհամդիպես նրա բարեգթությանը։ Լսելով լսել էի քո մասին, որ դու զորավոր Աստված ես, միջև նա չհամդիպես նրա զորությանը։ Նրա զորությունը երբ է դրսևորվում իմ տկարության մեջ, Աստծո զորությունը դրսևորվում է քո տկարության մեջ։ Ու Պողոս Առաքյալ ասում է, ես մի բան հասկացա, որ Աստծո զորությունը դրսևորվում է, երբ որ ես տկար եմ։ Հիշում ես, նա իր մասին գրում է, պատում, ասում է, մարդ գիտեմ, տարիներ առաջ, ես չգիտեմ մարմնով էր, չգիտեմ հոգով էր, բայց հափշտակվեց մինչև երրորդ երկինք, եւ որպեսզի ես չգոռոզանամ իմ շատության, մտքերի հայտության, շատության պատճառով, իմացիր, գիտությունը հպարտացնում է։ Գիտությունը կարա քեզ գիտես ոնց գցի։ Ես ոչ ոք չի կարա գցի, երբ որ դու սկսում ես հպարտանալ քո հայտության, Տերը իմ հետ խոսում է, Տերը իմ հետ, մենք դույով ենք իրար հետ, մենք իրար հետ անուններով ենք խոսում, իմ անունը գիտի, ու սկսում է մարդ հպարտանալ, գիտես ինչի վրա, ասում է, որպեսի ես չհպարտանամ իմ գիտության, իմ հետ, իմ աստության, հայտության պատճառով, Աստված թույլ տվեց, որ Սատանայի հրեշտակ ինձ բռուսկով ծեցում էր, խայծ տրվեց ինձ։ Եվ ես ասեցի, երեք անգամ աղաչեցի, ասի, Տեր ազատիր ինձ։ Աստված ասեց, չէ, իմ շնորհքը քեզ բավարարա, բայց ես հասկացա, երբ որ ես տկար եմ, ես հասկացա, երբ որ ես տկար եմ, այդ ժամանակ եմ ես զորավոր, հալելույա։ Եվ շատ ժամանակ հենց այդպես է լինում։ Մենք սկսում ենք Աստծուն ճանաչել դժվարությունների միջոցով եւ դժվարությունների մեջ։ Դա համար Աստված ինքը ասեց, հարմարվել եք տղերք, հա, 400 տարի նորմալ, հա, լավ 30-ն էլ ապրեցիք, դուք շարունակելու եք այսպես ապրել, հա, ասի խառնվեմ, ո՞նց խառնվեմ, արի թույլ տամ, որ սկսեն ձեզ բզել, սկսեն նեղել, ճնշել, խստացնել, եւ փարավոնի հրամանից հետո, երբ որ փարավոնը հրամայեց, ասեց, դեսի շատացել են, մեծացել են, մեծ ազգ են դառել եւ միգուցե երբ որ պատերազմ լինի, միաբանվեն մեր դեմ, պատերազմեն, գործավարներ ուրեմն շատացեք աշխատանքը, տանջեք նրանց տարբեր աշխատանքներով, եւ այս ժամանակ իրանք սկսեցին աղաղակել, գրված Աստված հիշեց իր ուխտը Աբրահամի հետ ու սկսեց խառնվել։ Այսպիսով
Ելիցի 12-ի 40 գրվածը որ İsrail'um, Եգիպտոսում İsrail'i որդիները բնակվեցին 430 տարի։ Միջդեռ Աստված ասել էր 400 տարի։ Չհարմարվես, խնդրում եմ։ Չհարմարվես քո գերության հետ։ Գերություն ունես աղաղակի, ու սկսի ճանաչել Աստծուն։ Այսպիսով Աստված ելիցեր նախատեսել իր ժողովրդի համար, բայց միջև այդ նեղություն, չարչարանք, տարապանք, երություն։ Ես սա նմանա իմ սեփական կյանքի ելիցին։ Ես հիշում եմ իմ ելիցը, երբ որ իմ ելիցը պիտի լիներ, ես իմ համար ապրում էի, հանգիստ, իմ կյանքով։ Շատերս, մեզանից, հանգիստ իմ համար ես իմ կյանքով ապրում էի, մինչև որ եկավ իմ ելիցի ժամանակը։ Ես Աստծուն չեմ ճանաչել, ես Աստծո մասին չեմ լսել երբևիցե։ Մեծացել եմ Բելարուսիայում, այնտեղ շատ խիստ է, կոմունիստական այդ բարքերը միջև հիմա այնտեղ կա։ Ես Հիսուսի մասին առաջին անգամ լսեցի, երբ որ 23 տարեկան էի, պատկերացնում ես, առաջին անգամ երանի եմ տալի երեխաներին, որ հիմա լսում են Հիսուսի մասին։ Ես հիշում եմ, երբ որ երեխաներս փոքր էին, նրանք սկսեցին արդեն գնալ իջնել հայատ, բակ, խաղալ երեխաներ հետ, զարմացած եկել են տուն ու տղես սենց անում, թելոշ, 3-4 տարեկան։ Եկել ատուն, ասում, մամա, դու պատկերացում ես, ինքան Հիսուսին չի ճանաչում։ Ճանաչում, հասկանում ես, ոչ է լսել, ոչ է, չի ճանաչում։ Ես չի ճանաչում Հիսուսին, միջև որ իմ ելիցի ժամանակը եկավ։ Ես հիշում եմ, գիտես, ինձ քանի անգամ հարց են տվել, դար նույնիսկ բանակում ինձ հարց տվեցին, կա հավատացյալ ես, ասի չէ, դեմքս էի դիտես։ Ինձ քանի անգամ հարց են, դու կա հավատացյալ, չէ հավատացյալ, միշտ որ եկավ իմ ելիցի ժամանակը, բայց ես հիշում եմ ելիցից առաջ իմ տարապանքը, իմ չարչարանքները, այն նեղությունները, որ ես կրում էի, բայց եկավ այդ պահը, որ ես պիտի ելից կատարեի։ Միշտ էլ ելիցից առաջ հիմնականում նեղություն է գալիս, մարդը սկսում է աղաղակել, այ հիմա դու հասկանում ես, որ քո տառապանքը, քո չարչարանքը, քո դժվարությունները կոչի ընկեր, կոչի օրհնություն, կոչի մի բան, որ գիտես, առանց քեզ ես չէի կարա ֆայմի աղաղակեի, առանց քեզ ես չէի մտածի, կարող Աստծուն դիմեմ, ինչպես որ ես դիմեցի։ Ես հիշում եմ Մոսկվայում էի ժամանակ և լացով, լացել եմ, ասում էի, Արտյոմի պատմած Հիսուս, մեկը կար ինձ Արտյոմ էր անունը, Հիսուսի մասին էր խոսում, եթե դու կաս, որովհետև անելանելի վիճակի մեջ էի, առաջ գնալու ճանապարհ չունեի, աջձախ չէի տեսնում, հետ դարձի ճանապարհ ընդհանրապես չի կարող լինել, և ես ֆահմեցի, որ բոլոր ճանապարհները փակվում են, ֆահմում ես գոնե երկինք նայես, ես նայեցի երկինք ու աղաղակեցի, ու Աստված խառնվեց ու սկսվեց իմ ելիցը։ Եվ ինչ կատարվեց, նրանք սկսեցին աղաղակել, Աստված Մովսեսին ուղարկեց Եգիպտոս, որպեսի դուրս հանի իր ժողովրդին մեղքի աշխարից, այսինքն Եգիպտոսից։ Փարավոնը թույլ չի տալիս, Աստված Մովսեսը գալիս Աստծո մոտ, գանգատվում է, ասում է, թույլ չի տալիս Փարավոնը, ու գիտես, այնտեղ Աստված մի շատ հետաքրքիր բան ասում, մա այ հիմա Փարավոնը կտեսնի, այ հիմա ես նրա հախից գալու եմ, այ հիմա նա կտեսնի իր հալը, այ հիմա ժամանակն է, որ ես սկսեմ իմ զորությունը ցույց տալ, ժամանակն է, որ ես սկսեմ իմ էությունը բացահայտել, ժամանակը եկավ, որ աշխարհում պատմվի իմ փառքի մասին, այ հիմա կտեսնի Փարավոնը։ Միգուցե սա նման է քո ելիցին, իմ ելիցին նման է սիրելիս։ Եվ որ ես հետո հետ պտտվեցի, անցել էր այդ աղոտքից, Մոսկվայի աղոտքից, ամիսներ, հետ պտտվեցի, իմ կյանքին նայեցի, ասեցի, կարող այս են աղոտքներ։ Բնոչս ասում եմ, լուս, հիշում ես դու մի անգամ ինձ ասեցիր Աստվածաշունչ, ինքը ասել էր, հետո ես իր բերանը ծեփել էի, ասեցի, այլևս չլսեմ այդ անունը, Աստված, Աստվածաշունչ, էլ չլսեմ, ասեցի այդ անունը, ես արգելել էի, որ նա խոսա, բայց նա ծածուկ սկսել աղոթել, ու Աստված իմ գլխին թույլ է տվել այդ նեղությունները, տառապանքը, որ ես սկսեմ ֆայմել, ասեց, հիշում եմ, ուզում ասի, հիշում եմ, բերես տենամ, էդ ինչով են ուտում,
Ես սկսեմ կարդալ դա, ու ես սկսեցի կարդալ։ Դա նման է իմ ելույթից, ելույթից։ Աստված հաշվի արդար էր տեսնում։ Այն աստվածների հետ, որ իմ ներսում կար, այն ամրոցների հետ, որ իմ ներսում կար։ Եվ աստված սկսում է ինչ անել, բացահայտել իր անձը, աստված սկսում է բացահայտել իր էությունը, աստված սկսում է իր անունը հայտնել ժողովրդին։ Ելից 6-րդ գլուխ։ Ելից 6-րդ գլուխ 2-ից 3 խոսքերը։ Աստված խոսեց Մովսեսի հետ եւ ասեց նրան. Ես եմ Տերը։ Ես երևացի Աբրահամին, Իսահակին եւ Հակոբին ամենակարող Աստված անունով, բայց իմ Տեր անունով չհայտնվեցին նրանց։ Ինչ ասում Աստված Մովսես, ես քո հայրերին Աբրահամին, Իսահակին, Հակոբին հայտնվել եմ, խոսացել եմ նրանց հետ, բայց նրանք ինձ ճանաչել են ամենակարող Տեր անունով։ Այս սրա համար Աբրահամը տարավ ու Իսահակին դրեց զոհասեղանին, որովհետև գիտեր ամենակարող Տերն է, ինքը կարող է հարություն տալ նրա որդի Իսահակին, բայց իմ Տեր անունով, ես որ բառն այստեղ օգտագործում, ես եմ որ եմ, ռուսենով սուշի, այսինքն ամենուրեք, այսինքն սուշի, ես ինքս ինձանով կենթանի Աստված եմ, եւ ես հիմա պատրաստվում եմ դատաստան անեմ Աստվածների հետ, այն կեղծ, այն սուտ Աստվածների հետ, Փարավոնի հետ ես դատաստան եմ անել, որովհետեւ Փարավոնը այն ժամանակվա Աստվածն էր, ըստ եգիպտական դիցաբանության Փարավոնը նա բանն էր, ասում են նամեստիկ բոգը նզիմլե, հենց այդպես էին ասում, նրան այդպես էին կոչում, Փարավոնի ասածը, դա Աստծո ասածն է, դա չի քննարկվում, բայց ես հիմա սկսելու եմ արդեն բացահայտել իմ անձը, այո, ինչ ճանաչել են քո հայրերը ամենակարող Աստված անունով, բայց ինձ որպես սուշչի, ինձ որպես ԵՀՎՀ, ինձ որպես Յահվե չեն ճանաչել, եւ հիմա ես ժամանակն եկել, որ սկսեմ բացահայտել իմ անունը, այլ խոսքերով ես սկսում եմ արդեն բացահայտել իմ անձը, որի որոշ պատուածներից հետո Փարավոնը ինչ անում, կարծես թե համաձայնվում է, եւ ես ուզում եմ, որ դու հիմա շատ ուրախալի լինես խոսքերի մեջ։ Նայ ելից 8-րդ գլուխ 25-26 խոսքերը։ Երբ որ պատուածները լինում են Փարավոնի գլխին, Փարավոնը կանչում է Մովսեսին եւ Ահարոնին ու ինչ ասում. «Գնացեք, ձեր Աստծուն զոհ մատուցեք, բայց այս երկրում»։ Որտեղ Փարավոնը եւ Մովսեսը եւ Ահարոնը եկել էին Փարավոնին, ասում էին Փարավոն, «Թույլ տուր, Աստված այսպես ասում. Թույլ տուր իմ ժողովրդին, որ դուրս գա Եգիպտոսից եւ զոհ մատուցի Աստծուն անապատում»։ Թույլ տուր, ասում է, թույլ չեմ տա։ Եվ հետո, երբ որ պատուած է լինում, ինչ ասում, «Լավ, թույլ եմ տալիս, բայց այստեղ Եգիպտոսում»։ Ինչ տարբերություն կա, եթե Աստված ամենուրեք է, Եգիպտոսում իրենց թշնամին տալիս է քեզ այն, ինչը քեզ պետք է, բայց ինչ իր պայմաններով, այո, կտամ, թույլ եմ տալիս, բայց կլինի իմ պայմաններով դու պաշտես քո Աստծուն։ Աշխարհը մեզ շատ է թելադրում, թե մենք ոնց պաշտենք Աստծուն։ Աստված պաշտությունը միայն պիտի լինի այսինչ ձևով կանգնած, ձեռքերը ոնց աճիշտ, սենց, սենց, ոնց աճիշտ Աստծուն պաշտել։ Աստված մեզ անուշտատ ասում ասենց, այո, դա Աստվածը շնչան, ասում է, թող ամեն տեղ, Պողոս Առաքյալն ասում, պատժվում, ամեն տեղ տղամարդիկ իրենց սուրբ ձեռքերը բարձրացնեն երկինք։ Բայց արի ու տես, մենք շատ տարբերակներ ենք տեսնում, տեսնում ենք երեսնի վայր ընկած Աստված պաշտություն, որ Դավիթը երեսնի վայր ընկնում է եւ Աստծուն է պաշտում, տեսնում ենք նստած աղոտք, անկողնում աղոտք, որ գալիս է Մարգարեն, ասում, այո, Աստված լսեց, կբժշկի։ Մենք տեսնում ենք, հասկանում ենք տարբեր դիրքերում աղոտք, բայց ինչ ա ուզում անի այս աշխարհի սիստեման, քարացնի։ Լավ, պաշտել, ես չեմ կարող ավել բան անեմ, եթե դու միտքը դրել ես պաշտես Աստծուն, պաշտի, բայց իմ պայմաններով դու կպաշտես քո Աստծուն, իմ, ինչպես որ կթելադրեմ, այդպես էլ կանես։ Հիշիր, այս աշխարհը քեզ կտա այն, ինչը դու ուզում ես, բայց կասի իմ պայմաններով կանես։ Այս երկրում Մովսեսն ասաց, կարելի չէ այդպես անել,
Աստված Աստծուն դուր են գալիս այս առանց կոմպրոմիսի Աստծո ծառաները։ Աստծուն դուր են գալիս հենց այս մարդիկ։ Որ ասում են, չէ, Աստծո ամեն ասածն եմ ես անելու։ Եվ անելու եմ այնպես, ինչպես որ Տերն է ինձ թելադրում։ Եվ եթե Մովսես այստեղ թույլանար, ասել լավ դե փառք Աստծո յոլա են գնում։ Փառք Աստծուն, հենց այստեղ է կարանք պաշտենք։ Հենց այս երկրում էլ հարմար Տղեք հարմարված ենք, հա։ Ուշտ եք, դե հա։ Սոխը կա, կա։ Սխտորը կա, կա։ Աշխատանք ունենք, հա։ Կրիշը նա գալավոյի, ես։ Ես։ Ինչ վատ կյանք ենք վարում։ Ոչխարներ, արչարներ ունեն, չէ՞։ Շատ ունեցվածք ունեն։ Բայց չէ, Մովսես ասում է, ոչ, սա Աստծո կամքը չի։ Աստված այդպես չի ուզում, ասում է, որովհետև կարելի չէ այսպես անել, որովհետև այս դեպքում եգիպտացիների համար գարշելի են զոհ, գարշելի ենք զոհ մատուցում տիրոջը։ Եվ եթե եգիպտացիների համար գարշելի են զոհ մատուցենք իրենց աչքի առաջ, մեզ ինչպես կարկոծեն։ Այսինքն ինչ այստեղ ասում Մովսեսը, կարելի չի, որովհետև մեր մատուցած զոհը գարշելի է ձեր համար։ Հիշիր, քո մատուցած զոհը գարշելի է եգիպտական հասարակակարգին։ Եգիպտացիներին, այս աշխարհիկների համար գարշելի է քո մատուցած զոհը, բայց կա մեկը։ Դա դուր է գալիս, որ բարձանում է քո շուրթերի զոհը, քո զոհաբերությունը, քո երկրպագությունը, գրված է, որ նա, որ բնակվում է իր սուրբերի գովաբանության մեջ, բայց այս աշխարհի սիստեմային, եգիպտական սիստեմային դուր չի գալիս, դա գարշելի է։ Բ Կորինթացիների նամակ, երկրորդ գլուխ, 15-16 խոսք։ Ինչ ասում առաքյալը, մենք Աստծո համար Քրիստոսի անուշ բույրն ենք փրկվածների, թե կորուստյալների մեջ, ոմանց համար մահվան հոտ ասա, որ դեպի մահա, ոմանց համար զզվելի է, մահվան հոտա, որ դեպի մահա տանում, իսկ ոմանց համար կյանքի բույր, որ դեպի կյանք է տանում, հալելույա։ Այո, մենք զոհ ենք մատուցում Աստծուն, այո, մենք մեր շուրթերի գովասանքն ենք բերում Աստծո առաջ, ռեակցիաները տարբեր են լինելու սիրելիս։ Ոմանց համար սա գարշելի է, իսկ ոմանց համար սա կամեկը, հա, ում համար սա հաճելի է։ Եվ ոմանց համար, մեր մասին ախոսքը, եկեղեցու համար սա Աստծո բույրն է։ Շառունակենք, Ելից 8-րդ գլուխ, 28-րդ խոսք։ Փառավոն ասաց, ես ձեզ կթողնեմ, որ գնաք, և ձեր Աստծուն զոհ մատուցեք, անապատում, միայն թե հեռու չգնաք, ինձ համար էլ կաղոթեք։ Լսել եք, չէ՞ այդ մարդկանց, ուր ես գնում, եկեղեցի, իմ համար կաղոթես, կամ ես 300 դրամը վեկալ, իմ համար էլ մոմ կվառես, տեսած ու լսած կլինեք, գնացեք, բայց ինչ ասում, գնա, բայց մի խորացի, գնա, բայց հեռու մի գնա, գնացեք, պաշտեք, բայց հեռու հանկարծ չգնաս, գնա եկեղեցի, բայց հանկարծ չխորանաս, լսել ենք, ասել ենք, ես էլ եմ խորհուրդ տվել, գնա, բայց նայի չխորանաս հանկարծ, հետո ինձ են սկսել խորհուրդ տալ, դե ինչ ցանում եք, հնձում ենք, չէ՞ կյանքում, ցանել են, չէ՞ մարդկանց կյանքում, հետո ինձ են խորհուրդ տալիս, լավ, դե գնում ես, գնա, բայց նայի մի խորացի հանկարծ, հանկարծ չսուս, վես, կխապեն, կզոմբիացնեն, ինչպես որ իմ կինը առաջ անգամ պիտի գնար պաշտամունքի, ասես գնամ թե չգնամ, գնամ թե չգնամ, գնամ թե չգնամ, գնամ, տանը որ սենց, Եի մտքին դրել է, չէ՞, պտի հասնի, թե չէ, շապատ օր էր, գնեմ, սերի ամբող շապատ, ականջիտ նստել է, գնեմ, թե չգնեմ, գնեմ, սպասի դե համբերի, այի կնենք ինգա մի ռոպե, մենք կարում ենք, չէ, մեր վրից գցենք, ասեցու թրա գործի, կիրակի օր էր, գնացի գործի, մեկ էլ զանգեց, գնեմ, թե չգնեմ, գնեմ, թե չգնեմ, գնա, ասում եմ, դե գնա, էլի, դե գնա, գնում ես գնա, գնաց,
Գնաց ես ինքս իմ մեջ, հիմա ես ինձ ուտում եմ, բա որ գնա, հապեն, զոմբիացնեն, խորանա, եկատեսա նույնա, ձեր ոտ, գլուխ, սաղ տեղնա, ու տենց, հետո ասի գնամ տնամ, կնիկս ուրա գնում, գնացի, տեսա, պարտվեցի, պարտքիսուսին, պարտվեցի նրան, հետո ես դարձա հաղթող նրանով, պարտքիսուսին, Փառք Հիսուսին, ան բոլոր մարդկանց համար, ովքեր մեզ տանում են դեպի Աստված։ Ասում ա, ինչ ասում, գնա, գնացեք, միայն թե հեռու չգնաք հանկարծ, միայն թե չխորանաք, գնացեք։ Ես էլ եմ հավատում, բայց ինչ կարիք կա այդքան խորանալու։ Ով ասում չեմ հավատում, մա մոդա չէ, բոլոր հավատում են։ Դուրս արի փողոց, արի մատ վիճակագրություն անենք, դուրս գանք փողոց, Աս հոգու բռնենք, ասենք, հավատում ես Աստծուն։ Մեռնեմ Աստծո զորությանը։ Բոլորն ենք հավատում, բոլորս։ Բայց այն հավատացյալների պես չենք։ Խորացած չենք։ Դա Փարավոնի ոգին ա, սիրելիս։ Փարավոնը մեռը գնացել ա, գիտենք, չէ՞, մեռել ա, ստեղ չի։ Փարավոն, բայց ոգին մնացել ա։ Այդ ոգին աշխարի վրա Գուլյայի դուխ պապլանեց է, այդ ոգին պտտվում է, շրջում է, ու մարկանց է մանգալիս, իրա թակավորություն է կարուցում, իրա սիստեման է կարուցում, իրա իրան, հասկամ ես իրան ինքը դրում է մարկանց մեջ, այդ Փարավոնի ոգին, որ ասմամ գնան, բայց մի խորացի, շատ հեռու չգնաս, ինքը երկրի վրա է, հենց քեզ ասում են գնա, բայց շատ մի խորացի, իմացի, Փարավոնն է, Փարավոնի ոգին է, Ու այդ մարկած մենք գիտենք, մյուս էլ եմ հավատում, բայց ինչ կարիք կա այդքան խորանալու։ Հաջորդ պատուասից հետո, կարկուտից հետո, Փարավոնը մարդ ա ուղարկում Մովսեսի և Ահարոնի հետևից, հետևյալ խոսքերով, ուշադրություն 9-րդ գլուխ, 27-28 խոսքերը։ Ինչ ասում Փարավոնը, այս անգամ մեղանչեցի, արդար է Տերը, իսկ ես ու իմ ժողովուրդը հանցավոր ենք, աղաչեք տիրոջը, որ Աստծով որոտներն ու կարկուտը դադարեցնի, ես ձեզ կարցակեմ և այլևս այստեղ չեք մնա։ Մեղանչել ենք, խնդրում եմ, ահոթեք, հրկեք, ծանոթ երևույթ է, ես չգիտեմ, հիմա կասեմ, կարող ասես հա ճիշտ հանդիպել եմ, երբեք չհավատաս այս կեղծ և փոշմանած դեմքերին։ Երբ որ այն որ փոշմանում են ու կեղծավորություն են սկսում անել։ Երբեք չհավատաս այդ այն որ կան է, այն որ լինում է գալիս ասում են մրդը սապաշխարեց։ Ուրա այդ 15 րոպե ծափարենք, բա ուր մեզ հարց տաս, պտուղը տեսնում ես ապաշխարության։ Եթե մարդը ապաշխարում է, ինքը պետք է պտուղ ցույց տա։ Հիշում ես Հովանես ինչ էր ասում, ապաշխարեք և ապաշխարության արժանի պտուղ ցույց տվեք, թե չէ հենա, կացինը, սրած դրված է, այն ծառը, որը պտուղ չի տալիս, կտրվում է և կծվում է, այն որ լինում է, սենց կուտ են տալիս իրանց կնանիքին, կամ կանայք ամուսիներին, կամ մեկը մյուսին կուտ են տալիս, ով ասում, որ ինքը դեմ է, ինքը ինձ եկեղեցի ա բերում, լինում են է, են որ կուտ տալու համար աղջիկներին, անում են դա, այդ քայլին գնում են, այդ հետո, իրես այդ դաժան դեպքերը մենք գիտենք, եվ որ իմ համար է կաղոթեք։ Կա, գիտես, կա տարբերություն, կա տարբերություն ապաշխարելու և փոշմանելու միջև, կա տարբերություն, երկու առաքյալներ մեղ գործեցին, Հուդան և Պետրոսը, երկուսն էլ փոշմանեցին, Հուդան և Պետրոսը, երկուսն էլ գործողություն կարծես թե արեցին, Հուդան և Պետրոսը, Հուդան գնաց ասեց արդար մարդու արյուն եմ մատնել, ես էլ են արծաթը 30 որի համար դուք վճարել եք, ձեզ լինի, չեմ ուզում, արդար մարդ էր, փոշմանեց, բայց ինչ արեց,
Գնաց ու կախվեց, գնաց ու ինքը ինքնասպանությամբ իր կյանքը վերջացրեց, բայց Պետրոսն էլ փոշմանեց, բայց Պետրոսը գնաց եւ դառնագին լաց Աստծո առաջ։ Եվ ես ինչ ասում Փարավոնը, այս անգամ մեղանչեցի, արդարա Տերը, գնացեք, գնացեք։ Չխափեք թանկագիներս այս կեղծ խոսքերին, թող որ ապաշխարության պտուղ բերեն։ Այ կբերեն, այնո կիմանաս, մարդդ ապաշխարելա թե չի ապաշխարե։ Եվ որ մարդդ ամուսինդ, ընկերդ, մայրդ, հայրդ, ով ուզում ա լինի, եվ որ կարծես թե ապաշխարում ա, բայց ապաշխարության պտուղ չի տալիս, անգիրերաս խոսքեր ասել, կամ հասկացել ա ինչ որ միտեղ, այո, սխալ եմ ապրում, Աստծուն պիտի հավատամ, բայց միևնույնը քայլեր չի անում, չի խորանում, հեռու չի գնում, չհավատաս այդ կեղծ խոսքերին։ Միջև որ ապաշխարության պտուղ չբերի։ 10-րդ գլուխ։ 8-ից 11-րդ խոսքերը։ Փարավոնը ասեց նրանց. Նորից պատուհաս, նորից դժվարություններ, նորից Փարավոնին Աստված ճնշում է, դատա տեսնում եւ Փարավոնը ասաց. Գնացեք, պաշտեք ձեր Տեր Աստծուն։ Ովքեր են գնացողներ ու հարց ա տալի։ Մոսեսը պատասխանում է, ովքեր են գնացողը։ Մենք գնալու ենք մեր երիտասարդներով եւ մեր ծերերով, մեր տղաներով եւ մեր աղջիկներով, գնալու ենք մեր հոտերով եւ մեր արջարներով, որովհետեւ դա Տիրոջ տոնն է մեզ համար։ Փարավոն ասեց նրանց, այդպես թող չլինի։ Ես ինչ ասեմ, գնացեք, հարց չկա, բայց ովքերով։ Այդպես թող չլինի, Տերը ձեզ հետ, ես ձեզ ուղարկում եմ, բայց ախ այդ բայցերը։ Ես ձեզ ուղարկում եմ, բայց բան ունեմ քեզ ասելու։ Ինչու երեխաների հետ։ Պարզա, որ դուք չար մտադրություն ունեք։ Ոչ այդպես, այլ գնացեք դուք տղամարդիկ եւ պաշտեք Տիրոջը, քանի որ դուք էլ եք ուզում։ Ասում եմ գնացեք, բայց պարտադիր է երեխաները գան։ Բայց եթե երեխաները գան, ով էլ պիտի գնա։ Մայրերը պիտի գնան։ Պարտադիր ամբողջ ընտանիքով գնալ եկեղեցի։ Գիտես քանի անգամ ինձ ես հարցը տվե։ Ունի կտերը գալիս։ Հա։ Երեխի կտերն գալիս։ Հա։ Պարտադիր ամբողջ ընտանիքով գնալ եկեղեցի։ Գիտես պիտի դու շատ հստակ որոշում կայացնես, սա որոշում է։ Սա որոշում է։ Ոնց որ ասեց Հեսուն։ Ես չգիտեմ դուք ո՞նց։ Իսա ժողովրդին ասեց։ Ես չգիտեմ դուք ինչ կընտրեք, բայց ես ընտրել եմ, որ ես եւ իմ տունը Տիրոջը պիտի ծառայենք։ Հալելույա։ Եսա որոշում է։ Միևնույնն է, եթե երևույթը քեզ ուրիշ բան ա ցույց տալիս, եթե դու որոշել ես քո ներսով, որ ես եւ իմ տունը պիտի Տիրոջը ծառայեք, ուշ թե շուտ, դու եւ քո տունը Տիրոջը պիտի ծառայեք, ուղղակի բաներ պիտի անես։ Բան պիտի փոխես։ Իմաստությունը պիտի ձեռք բերես, թե ոնց անես։ Դա մասին շատ եմ խոսացել, հա։ Հույրիկների թեմայի մեջ եմ խոսացել, հույրեր թեմայի մեջ։ Ոնց մոտիկանալ ամուսիներին, ինչպես չմոտի, ինչպես չխեղդել, ինչպես չտանջել, ինչպես եկեղեցի չքարոզել, հովիվ չքարոզել, այլ քո կյանքով, քո անձով ցույց տաս Հիսուս Քրիստոսին եւ աղոթես անդադար ու հավատաս քո աղոթքին։ Ես ասում եմ, գնացեք դուք, մերակ դուք պաշտեք, երեխաները թող մնան, սիրելիս, միշտ էլ չար այն մատխաշ սերուն ազում վերցնի։ Այն երեխաներին, որոնց ի դեպ, ցավով եմ ասում, եկեղեցիները շատ են անարգում երեխաներին, այդ բանկական ծառայությունը։ Բայց Հիսուսը ինչ էր, դա գալիս արդեն 2000 տարի գա։ Հիսուս ասում է՝ մի արգել է երեխաներին գան ինձ մոտ։ Հասկանում ես, սա Փարավոնի ոգին է, որ մտնում է նույնիսկ եկեղեցիներ, որ երբ որ ուշադրությունը դարձնում ես երեխաներին, մեծերը ինչ-որ ուռում են իրանց մեջ։ Ամբողջովին երեխեք հետ ահովիվը, ամբողջովին պատաներ հետ ահովիվը։ Համենք մեզ, մենք համենք ուշադրության կենտրոն չլինենք։ Դա Փարավոնի ոգին է, արի մեծանանք։ Առաքյալներն են էսենց ժամանակին, մինչև որ չեկավ զորությունը նրանց վրա և նրանք փոխվեցին։ Նրանք արգելում են երեխաներին, ի՞նչ պարտադիր է այս, հա, մանր մունր սենց վազվզում են, մի խանգարեք, մի զբաղացեք ուսուցչին։ Հիսուս ասեց, գիտեք, նրանց, միչև նրանց չնմանվեք։
Եվ Սատանան այդ մատխար սերունդի անես որսանում, աշխարհը միջոցներ չի խնայում, մուլտիկների միջոցով փոխի նրանց մտածելակերպը եւ դիվահար դարձնի։ Խաղեր, մուլտիկներ, նկարներ, ֆիլմեր, կողոպտում է, թալանում է, փչացնում է մեր երեխաներին։ Միջդեռ եկեղեցին քնած է սրա մեջ։ Եվ սա ցավով եմ ասում։ Աշխարհը միջոցներ չի խնայում, միլիարդներ է ծախսում երեխաների վրա, որ փչացնի։ Համենք ինչ ենք անում։ Աշխարհը միջոցներ չի խնայում, որակյալ մուլտիկներ, կամերա, այս ամեն ինչը, հա, որ մենք փորձում ենք բարձրացնենք որակը։ Մեդիա դաշտը, մենք ասում ենք, շատ են այսօր եկեղեցիները նույնպես անարգում այդ մեդիա դաշտը, այդ ոլորտը, ինչ կարևոր է այնտեղ, այլա հարթակ, այնտեղ էլ պիտի եկեղեցին որակով լինի։ Լավ, շատ խորացա ոնց որ թե։ Ու ինչ ասում Փարավոն, ասում է, ինչ պարտադիր է երեխաները գնան։ Երեխաները թողնան այստեղ Եգիպտոսում, դու գնացեք մեծերով, որովհետև գիտես ապագա սերունդ ասա։ Ինչ պարտադիր է ընտանիքով գնաք եկեղեցին։ Պարտադիր ամբողջ եկեղեցու, ամբողջ ընտանիքով եկեղեցու լինեք, մենակով կնիք ես գնա աղոթի արի տունելի։ Դա Փարավոնի ոգին է ասելիս։ Ձերի քույրեր, մի համաձայնեք ձեր ամուսների չփրկված կարգավիճակի հետ, քանի դու դա հանդուրժում ես, դժվար թե նա փրկվի։ Նորից եմ ասում, եվ սա եղբայրներին նույնպես վերաբերվում է, բոլորիս, երեխաների հետ կապված, ամուսների հետ կապված, քանի դու հանդուրժում ես քո կեսի չփրկված լինելու կարգավիճակի հետ, դժվար թե նա փրկվի երբևիցե։ Աստված ինքը մի օր կասի, հարմարվել ես, ինչպես որ հարմարվել էին Իսրայել ժողովուրդը Եգիպտոսում, հարմարվել ես, սպասի թույլ տա մի հատ օին բերի գլխիդ, Ռաֆայմ ես սկսեց մարդուդ համար աղոթել, Ռաֆայմ ես սկսեց ավելի կոնկրետ հասցեական աղոթներ անել, ավելի պատերազմ ես, ավելի կռվես, ավելի ծունկդ մաշես։ Այստեղից բոլորի ճանաչում եմ 99%-ից, շատ թե քիչ։ Ես հարց եմ ուզում քեզ տամ, ու գիտեմ, ում ամուսինա փրկված, ում կինը, ում երեխան, հա, շատ թե քիչ գիտեմ։ Հարց եմ քեզ տալիս, օրը, ինչքան ես դու տրամադրում քո չփրկված ամուսնու համար, որ աղոթես, աղոթես։ Ըստ դրա էլ կստանաս նրա փրկությունը, կամ չես ստանա։ Ինչքանով ես դու պատերազմում, ինչքանով ես դու կանգնած ռուսենով բարկած պրալոմիա խրամատի մեջ, ճեղքում քո ընտանիքի համար, ինչքանով որ կանգնած ես, այդքանով էլ կտեսնես, եւ քանի դու հանդուրժում ես նրա չփրկված լինելու կարգավիճակը, կիսատես, Աստված ասում է, դու կիսատես, ամբողջական չես, որովհետև փրկված քույրիկի գլուխը նրա չփրկված ամուսինն է։ Հիսուսը չի, Հիսուսը նա տերն է, հարց չկա, Հիսուսը նրա փրկիչն է, հարց չկա քույրիկի, բայց փրկված քույրիկի գլուխը չփրկված ամուսինն է, կապը կտրված է հերարխիան չկա, որովհետև Աստծո խոսքը ասում է՝ կին, գլուխը ամուսին, գլուխը Քրիստոս, գլուխը Աստված։ Տեսնում ենք, չէ՞, դասակարգը։ Եվ քանի դու այդ կարգավիճակի մեջ ես, մի հատ բան ասեմ, խոցելի ես թշնամու համար, այն էլ ոնց, երբ ուզենա քո օթերը կբացի, երբ ուզենա օթերը կփակի, երբ ուզենա մեր պետությանը գազ կտան, խելոք չենք պահում, գազերը փակում են։ Ծանոթի իրավիճակա, նրանց ձեռքերի մեջ ինչ ուզում անում են։ Ցավա, Աստված ինքը այդ ժամանակ ասի, լսի, թուլացել ես, սպասի մի հատ օին թույլ տամ գլխիդ բերի, աթո բզի կողքից, աթո կարողա, որ միգուցե ֆահմես մարդուդ համար սկսես պատերազմել, երեխուդ համար սկսես պատերազմել, կնոջդ համար սկսես պատերազմել,
Ծնողիդ համար սկսես պատերազմել։ Ամեն։ Եվ նորից պատու հասնես, եւ նորից փարավոնը փոշմանած ասում ա։ Նորից պատու հասնես, նորից փարավոնի փոշմանած խոսքերը։ Փարավոնը կանչում ա Ելից 10:24։ Փարավոնը կանչում ա Մոսեսին ու ասում ա. Գնացեք եւ պաշտեք ձեր տիրոջը։ Թող մնան միայն ձեր հոտերը եւ արջարները։ Ձեր ընտանիքն էլ տարեք այստեղից։ Գնացեք, երբ որ փարավոնը, երբ որ այս աշխարհը տեսնում ա, որ լավ, պարտվում ա, գնացեք, բայց ձեր ունեցվածքը ինչի՞ է պարտադիրա դուք տանեք։ Պարտադիրա զոհը մատուցեք, ում են ասել հեչ։ Պարտադիրա զոհեք, ինչու՞ համ ամեն անգամ զոհը գնում։ Ես զոհը միայն այդի չի, հա, որ սենց տասանորդ ենք հավաքում զոհաբերություն, զոհը դա երկրպագություն էլ ա։ Գնա եկեղեցի, բայց պարտադիրա դու լինես երկրպագու։ Պարտադիրա դու փառավորես տիրոջը։ Պարտադիրա երկրպագես Աստծուն։ Գնա։ Դա նույնպես փառավոնի ոգին ա։ Գնաս, գնաս, բայց մի բան թող։ Գնա եկեղեցի, բայց մի բան թող աշխարհում, մի բան զացեպ, հա։ Բայց ապաշխարության պտուղը նաև գիտես որնա, սրա մասին շատ եմ ասել եւ ասելու եմ միջև կյանքից վերջը։ Ապաշխարության պտուղն ա, որ դու ինքնակամ քո ձեռքերով այրում ես բոլոր յետդարձի ճանապարհների կամուրջները եւ այս հոտերը եւ արչարները փարավոնը կամուրջ էր կապում Իսրայելի եւ Եգիպտոսի միջև։ Գնացեք, բայց մի բան թողեք։ Մի բան թողեք, ինչպես Հովթի կինը մի բան միտքը թողեց Եգիպտոսում, Սոդոմում եւ Գոմորում, եւ հետո հետ պատտվեց եւ հետո անզգամացավ, դարձավ աղի արձան։ Մի բան թողել էր, գնացեք, դուրս եկեք, ասում է Աստծո հեշտակը, դուրս արի Սոդոմից, Գոմորից, բայց նայ հետ չնայես, որպեսզի չկործանվես, հետ չպատտվես, որ չկորես, նա հետ պատտվեց ու կորավ։ Աղը լավ բան ա։ Բայց եթե աղի համը կորցնի, ինչին դա պետք կգա, եւ այդ հովտիկինը դարձավ աղի արձան, ոչի բանի պիտանի չի։ Գնացեք, բայց մի բան թողեք Եգիպտոսում, գնա եկեղեցի, բայց կեսը թող աշխարհում, գնա եկեղեցի, բայց մի բան թողես աշխարհում։ Եվ կրկին հանդիպում ա Մովսեսի եւ Ահարոնի անկոտրում հոգու հետ։ Աստուն դուր են գալիս հենց այս անկոտրում հոգիները։ Աստուն դուր են գալիս առանց կոմպրոմիսի մարդիկ քրիստոնյաներին։ Չկա թանկագինը, չպիտի լինի ոչ մի փողզիճում եգիպտական թագավորի հետ։ Չպիտի լինի ոչ մի փողզիճում այս աշխարհի իշխանի հետ։ Հիսուս ինչ ասեց։ Ահա գալիս այս աշխարհի իշխանը, որ ինձանում ոչինչ չունի։ Հարց եմ ուզում քեզ տամ, եթե այս աշխարհի իշխանը գալիս է քո մոտ, ինքը քո մոտ բան ունի։ Հա, եթե ունի, ուրեմն բռնվելու տեղ կա։ Եթե ունի, եթե մի մեխ անգամ ինքը ունի քո մեջ խփած, ինքը կբերի մի բան, կկախի հետ, ուրիշ բան կկախի հետ, ու ինչ ուզենա կանի, ես իմ մեխը, ես իմ տարածքը։ Եթե մի փոքր անգամ տարածք ունի այս աշխարհի իշխանը քո մեջ, շնչի մեջ, շնչի ոլորտում, կամքի ոլորտում, զգայրանների ոլորտում, մտքի ոլորտում, որը շատ լայն, մեծ, խորը բան ա, եթե ինքը այնտեղ մի բան ունի, ինքը այնտեղ կարա շատ լավ վերտալյոտ նայա պասատկա, այդ պլաշատկե մենք գիտենք, հա, մեծ ահռելի վերտալյոտը, ուղղաթիռը մեծ փոքր տեղապես, որ գա ու ինչ ուզենա մեջից կարա հանի, դնի, ճացնի մարդու կյանքը։ Բայց նորից այստեղ կարա չէ Մովսես ասել, հալելույա, դուրս են գալիս այս կորչի, այս կով, խոզ, չգիտեմ, ունեցված, թողում եմ սաղ այս աշխարհում ու դուրս են գալի, քանի համաձայնվելա։ Կարա չէ Մովսես ասել, լսվեց մեր աղոթքը, պատասխանվեց մեր աղոթքը, Աստված մեզ դուրս է հանում Եգիպտոսից, ոչինչ, թող որ այս ոշխարները նրան մնան, այս է մեր զոհն ա, ոչինչ, այս է մեր մատաղի գինն ա։ Կարար ասել, թե չէր կարա ասել, կարար չէ ասել, բայց այստեղ հանդիպում ա Մովսեսի և Ահարոնի անկոտրում հոգու հետ, ասում ա, ոչ, Աստծո խոսքը ես պիտի կետ առ կետ կատարեմ,
Ոնց որ Աստված ասելա։ Չկա ոչ մի փոխզիջում։ Հիսուս ասեց՝ մի կետ անգամ չի ասելու օրենքից։ Ես դա եկել եմ կատարելու։ Մի կետ անգամ։ Եղիս 10:25, 26 Մովսես ասեց. Դու պետք է մեր ձեռքերը զոհեր եւ ողջակեզներ ողջակեզները 10 որպեսի մատուցենք մեր Տեր Աստծուն։ Մեր հոտերն էլ մեզ հետ պիտի գնան։ Դրանից դուր է գալիս ինձ այս արտահայտությունը։ Դրանից մի կճղակ անգամ չի պիտի մնա։ Ով փարավոն։ Մի կճղակ անգամ խաշի մածրալը քեզ չեմ թողելու։ Ոչինչ ես քեզ չեմ թողելու։ Մի կճղակ անգամ դու այստեղից չես տանա։ Որովհետև դրանից ենք վերցնելու մեր Տեր Աստծուն զոհելու։ Միշտ այն այնտեղ գնալը մենք միշտ այնտեղ գնալը մենք չգիտենք, թե ինչ պիտի զոհենք Տիրոջը։ Ձերից այստեղ Մովսեսը մեզ բնավորություն է սովորացնում։ Անկոտրում լինելու բնավորություն է սովորացնում։ Եթե ելից Եգիպտոսից աշխարից, ուրեմն ամբողջությամբ։ Եթե ելից քեզ եմ ասում, ինձ եմ ասում, եթե ելից այս աշխարից, եթե ելից այս Եգիպտոսից, ուրեմն ամբողջությամբ ելից, ամբողջական ելից, եւ մի կճղակ անգամ այս աշխարը արժանի չի, որ դու թողես նրան։ Քո բնավորության գիծը, քո տաղանդները, քո ամբողջը պիտի պաշտեն Տիրոջը։ Քո ամբողջ տունը պիտի պաշտի Տիրոջը։ Դու քո կեսը, քո երեխաները, քո թոռները, քո ունեցվածքը, քո մեքենան էլ պիտի պաշտի Տիրոջը։ Հիշում եմ Հովիվ Մարատն է պատմում, ասում է, ես երաժիշտ էի, ուտո խմող դահոլ չի էի։ Ամբողջը տխկելը, դխկելը, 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 փող ենք աշխատում, քեֆ ենք անում։ Երաժիշտ ինչ է, սաղորը կանչում ենք քեֆերի ու խմում ենք, ասում է, լավ, շատ լավ ընկերներ ունեի։ Եվ գնում ենք ստեղ տխկելը, դխկելը, դմբելը, դխկելը ու տանում ենք, փողեր ենք աշխատում, կերած, խմած գալիս ենք տուն։ Ու ապաշխարեց մեր Մարատը, ապաշխարեց, տանն էի ասում, աղոտների մեջ է, մեկ էլ եկան ընկերներս։ Արի գնանք, էլի Մարատն էս լավ գործ է կապի, ասեցի, չէ, ապաշխարում եմ, տղեք, չեմ գա։ Լավ դե չես գալի, չես գալի, գոնե դահոլը տու։ Ասես, չէ, դահոլն էլ ապաշխարում։ Իմ մի կճղակ անգամ ես քեզ չեմ թողնելու, ասեց Մարատը, իմ դահոլն էլ ապաշխարության ճանապարհին։ Մի համաձայնիր սիրելիս մի քիչին, մի համաձայնիր կոմպրոմիսին, մի համաձայնիր մի քիչին։ Մենակ երկ կար է, երկերով մեզ խապեցին, այս աշխարը խապում է մեզ երկերով։ Չուչ-չուչ նի շիտայեցա։ Լսես այդ երկը։ Պայտենց 90-ականներին խապեցին այս ժողովրդին։ Դե մի քիչ չի, մի քիչ նի շիտայեցա։ Մի քիչ խմելը դե ոչինչ, մի քիչ ծխելը դե ոչինչ, մի քիչ հայոյելը դե ոչինչ, մի քիչ խապելը դե ոչինչ։ Խապելը ո՞րն է։ Դե ո՞րն է, ոնց որ կասի մի սիրելի եղբայրը այսօր ստեճի, ասում է, քանի կրուտի տկա, քրիստոնյաները այդ մեղ չեն գործում։ Դե մի քիչ խապել, մի քիչ թրցնել, մի քիչ ֆրցնել, մի քիչ դե ոչինչ։ Դրից եղիր անկոտրում, եղիր առանց փողզիջումների։ Սա իսրայելի օրինակն է, դրից, նրանց ելիցը։ Ես եւ դու մենք նույնպես ունեցանք եւ ունենում ենք մեր ելիցը։ Իսկ ի՞նչ է ելիցը։ Ելից ինչից, ինչից, սրկությունից, տկարությունից, հերությունից, թշվածությունից, այո, թշվառությունից, աղքատությունից։ Այս բոլոր դժվարությունները մեզ են, չէ՞, ծանոթ։ Ինձ որ ծանոթ են։ Եվ ու աշխարհը մեզ շատ դժվար է բաց թողնում, յուրաքանչյուրիս, շատ դժվար, պահում է։ Փորձի երեխայիդ պահիք, փորձի ամուսնուդ պահիք, փորձի պահիք քո արճարները, քո ունեցվածքը։ Գնա, բայց շատ մի խորացի, հա, շատ դժվարությամբ է բաց թողնում։ Ցանկացած ելիցը դժվարությամբ է լինում։ Եվ ես մի բան էլ եմ ուզում այսօր քեզ ասել։ Կա մարդ, ում ելիցի ժամանակն է, բայց քանի որ նա հարմարված ապրում է, չի աղաղակում Աստծուն,
դա այդպես էլ շարունակում է բնակվել իր Եգիպտոսում։ Կա մարդ, եւ այստեղ էլ կա այդ մարդը ցավոք սրտի, ում ելիցի ժամանակն է, բայց քանի ինքը չի աղաղակում, իր կարգավիճակի համար Աստծուն չի բողոքում, իր կարգավիճակի համար ինքը պատերազմ չի մղում, չի գնում Աստծո երեսը փնտրում, ինքը այդպես է գերության մեջ ապրում։ Նայում ես կարծես թե եկեղեցում է, բայց գերության մեջ է, ճնշված, հալածված, հարստահարված, թալանված, դառնացած, գերի է մարդը։ Գերին ստրուկը չունի սեփական կամքը։ Ստրուկին ինչ ասում են, ինքն դա է անում։ Սիմոն Տար, Սիմոն Բեր, դա է ստրուկի կյանքը, որ ես աշխարհը թելադրում է։ Եվ սա այլ պատճառ է դառնում, որ նա չի ճանաչում Աստծուն, նա չի ճանաչում, եւ Աստված չի կարում ասի, այ հիմա հարավոնդ կտեսնի, այ հիմա այն, ում դու ծառայում ես, այ հիմա կտեսնի ինքը, ես նրա դեմ բան ունեմ, եւ ես պատերազմելու եմ նրա դեմ, եւ քանի դու, քանի մարդը հարմարված ապրում է իր եգիպտական կյանքում, իր ներսի եգիպտական կյանքում, ինքը քանի հարմարված է, ինքը չի աղոթում, չի աղաղակում, ինքը չի էլ ճանաչում Աստծո ձեռքը, ինքը չի էլ տեսնում Աստծո ձեռքը, ինքը չի էլ տեսնում, թե Աստված ոնց է հանում։ Նաև կա մարդ, ով զուհամատուցում Աստծուն, բայց փարավոնի ասածով։ Մա այս երկրում մնացեք ու մատուցեք։ Այստեղ ես։ Կա մարդ, այո, կարծես թե երկրպագում է, կարծես թե զուհամատուցում, կարծես թե ինքը իրան զոհում է, բայց փարավոնի ասածով անում ամեն ինչը, ամեն ինչը։ Իսկ Աստված մեզ կանչել է ազատության մեջ պաշտենք Աստծուն, որովհետև որտեղ որ տիրոջ հոգին է, այնտեղ ազատությունը։ Մենք պիտի Աստծուն պաշտենք ազատության մեջ, ես Աստծո կամքն է։ Իսկ կա մարդ, ով կատարել է ելից, այո, ինքը ելիցը կատարել է, բայց հեռու չի գնացել։ Մի աշկը Եգիպտոսում է։ Ինչպես ինչ ասեց Փարավոնը, գնացեք, բայց հեռու չգնաք։ Մոտիկ տեղը, շատ մի խորացեք։ Կա մարդ, որ իր ելիցը կատարել է, բայց մի աշկը աշխարում է, մի ոտով աշխարում է, մի ոտով եկեղեցում է։ Գնում է աշխարհ, դու ես ձեր նման եմ, եղելա տենց արդարացումներ, ես ձեզանից տարբեր չեմ, ես ձեր նման մարդ եմ, սովորական մարդ, ուղղակի Աստծուն պաշտող։ Կա մարդ, ելից է կատարել, բայց միևնույն է, ինքը մի աշկը ընդեղա։ Ինչպես որ այն անդանակ որդու վերադարձի առակը այնքան լավ առակ է, ինչպես որ այն ավակ որդին, որ ասեց, ես այսքան ժամանակ ծառայում եմ քեզ, դու մի ուլ անգամ ինձ չտվեցի, որպես ես ինչ անեմ, ով այշում։ Ուրախանամ ընկերներիս հետ, նրա ուրախությունը հոր տան մեջ չէ, նրա ուրախությունը ընկերների հետ էր։ Գնամ, ուրախանամ, սրտում այդ փափագը եղել է, ինքը ուզում է գնա, ուրախանա, ինքը մի հոր տան մեջ է ապրում, այո, այդ ավակ որդին, բայց մի աշկը ընդեղ է, Եգիպտոսում է, մի աշկը աշխարում է, ուրախությունը հոր տան մեջ չի, ուրախությունը այնտեղ է։ Այդ դրա համար հեռու չի կարում գնա, մար ոնց ֆռում է, ասես Եգիպտոսի կողքին է ֆռում։ Դուրս ես եկե Եգիպտոսից, մեշկով պտտվի Եգիպտոսին ու քայլի դեպի Աստված։ Քանի դու որոշում չես կարա ասել մեշկով պտտվել Եգիպտոսին, շատ հեռու չես կարա գնաս։ Մեկ անգամ Աստված Մարկային ասում է, ես քեզ կիսվեմ իմ ցավի հետ, ու ասում է, եւ Աստված ինձ հոգով տարավ տաճար, որտեղ քահանաները մեշկով էին կանգնել տիրոջ նախասրահին և երեսներով դեպի արևը։ Դա ինչի մասին է խոսում, որ նրանք մեշկով պտտվել էին Աստծո տաճարին, իսկ երեսներով դարձել են դեպի արևը, այն ժամանակվա պաշտամունքը արևն էր։ Այո, թեև նրանք կարծես թե տաճարի մեջ են, տաճարում են, տաճարի շուրջն են, բայց երեսով արևն է, երեսով դեպի այն կողմն է։ Այո, կա մարդ, որ իա ելիցը կատարել է, բայց հեռու չի կարողանում գնացել, չի խորացել, մի աշկը Եգիպտոսում է։ Իսկ կա մարդ այստեղ, որ այո, կատարել է իա ելիցը,
Կատարելա ելիցը, բայց հողնելով Եգիպտոսում կին, երեխա, ունեցվածք, տուն, տեղ, թողի ու գնացելա, տերունդներ, իսկ Աստված ուզում ա մեզանից մեր բոլոր սերունդները, երեխայից, նորածնից միջև ամենատարեցը. Կա մարդ, որ ելից ա կատարել, բայց զոհի հետ խնդիր ունի, երկրպագության հետ խնդիր ունի, Աստծուն պաշտելու հետ խնդիր ունի. Այս ամենը ինչ-որ կարդացի, ինչ-որ ասեցի, այսօր քարոզեցի, եգիպտական կոմպրոմիսներն են, հողզիջումները. Իրես քրիստոնյայի ամենամեծ թշնամի որն ա, վտանգը, հողզիջումը, եւ որ փողզիջումարին ա մտածում. Այսօրվա տոլերանտն ես, այո, ուստենով, տոլերանտ ա մարդը դարել այսօր. Աղջիկս ա պատմում Ավստրալիայից, ասում ա, ես ինչ եկեղեցիներ կան այնտեղ, միասերների եկեղեցի. Ես ոնց են երկրպագում Աստծուն, ես ոնց են փառաբանում Աստծուն, միասերների եկեղեցի ասա, հասկացի, մեղ կա այնտեղ, գիտես ինչից ասա ծնվել, տոլերանտ են մարդիկ դարել, պաշտի Աստծուն, բայց ոչինչ քո ձևով, պաշտի Աստծուն, բայց այս օրենքով, փառավոնի օրենքով կպաշտես. Իսկ կամ մարդ այստեղ, ով կատարել ա իա ելիցը, բերցելով իա հետ, տուն, տեղ, երեխա, ունեցվածք, ու մի կճղակ անգամ չի թողել այս Եգիպտոսի թագավորին. Եվ այս բոլոր կարգավիճակներ արի համաձայնվի, որ մենք ունենք. Մեր մեջ ենք, մեկ իար ճանաչում ենք, մեկ իար շատ լավ գիտենք. Ու եթե դու այս վերջինը չես, մեն դու անելիք ունես. Դու բան պիտի անես. Որովհետև ով որ որոշում ա կայացրել, ես եւ իմ տուն ասում պիտի ծառայեն եւ մի կճղակ են անգամ չեմ թողնելու, դա որոշման հարց ա. Բայց եթե դու այս վերջինը չես, դու անելիք ունես. Դու պիտի կանգնես ու ասես, ես պաշտելու եմ իմ Աստծուն ըստ նրա ուզածի, ոչ թե ըստ փարավոնի ասածի. Չէ՞ լսես ականջ հետ չտասես այս աշխարհի փարավոնին. Դու լսի Աստծուն, գնա նրա հետևից, պաշտի Աստծուն ըստ նրա կամքի, ասամեն. Հարց եմ ուզում տալ քեզ, այս բոլոր նշվածներից ո՞ր մեկն ես դու, պատասխան ինքդ քեզ, այս բոլոր նշվածներից ո՞ր մեկն ես դու, եթե այս վերջինը չես, ուրեմն բան պիտի անես երիս, բան պիտի անես, դա գիտես որն ա, դա Եգիպտոսը հանել քո ներսից, հեշտ ա մարդուն հանել Եգիպտոսից, այս շատ դժվար ա Եգիպտոսը հանել մարդու մեջից, այս սա ա դժվար ա. Ուտեղ մի բանը Եգիպտոսից դուրս գալը, մի բանը Եգիպտոսը հանել մարդու մեջիցը, մի բանը Եգիպտոսից դուրս գալ, մի բանը մարդու Եգիպտոսից հանել, մեջից հանել եգիպտական սովորությունները, եգիպտական մտածելակերպը. Այո, մենք այնտեղ չենք, որտեղ ենք աշխարհը, մենք այնտեղ չենք, որտեղ ենք Եգիպտոսը, բայց արի համաձայնվի ինձ հետ, որ այնտեղ էլ չենք, որտեղ պիտի լինենք, դա խոստացված երկիրն ա։ Եվ մենք հիմա կարծես այս Իսրայելի ժողովրդի պես անապատով ման ենք գնում ենք, մի օր ամպիսյուն ենք տեսնում, մի օր կրակիսյուն ենք տեսնում, մի օր մանանա, մի օր դառը ջրեր, հետո քաղցր ջրեր, հա, մենք ճաշակում ենք, համտեսում ենք, տեսնում ենք, ճանապարհ ենք անցնում, եւ եթե դու չես ուզում, որ քո ոսկորները ցիրուցան լինեն այդ անապատում, դառնանաս, չտրտնջաս, որն էլ պատճառը, որ Իսրայելի ժողովրդի մեծ մասը, ես կասեի, 99% ովքեր դուրս եկան այդ հին սերունդից, մենակ երկուսը մտան խոստացված երկիր, Դահեսուն և Քաղեբնին, մնացածը բոլորը, թեև Եգիպտոսից դուրս էին եկել, սիրելիս, դա մեծ ցավով եմ արձանագրում, թեև նրանցից 100% դուրս եկել, Պողոս Առաքյալը կասի, որ մեր հայրերը բոլորը դուրս եկան Եգիպտոսից, մեր հայրերը բոլորը մկրտվեցին Մովսեսի մկրտությամբ, կարմիր ծովը չեղկեցին անցան, մեր հայրերը բոլորը կերան մանանան, և բոլորը խմեցին այն ժայռից, որը Քրիստոսն է, բայց ոչ բոլորին հավանեց Աստված, նրանց տրտունջի պատճառով, և նրանց բոլորի
Ոսկորները ցիրուսան եղան անապատով մեկ։ Դելիս, հիշիր, մեկ բան է դուրս գալ Եգիպտոսից, լրիվ ուրիշ բան է հասնել խոստացված երկիր։ Մի բան է դուրս գալ Եգիպտոսից, լրիվ ուրիշ բան է Եգիպտոսը հանել մարդու մեջից։ Դամար ինչ պիտի անենք, մենք պիտի անելիք ունենք Սելիս։ Մենք պիտի ինքներս մեզ համապատասխանեսնենք տիրոջը, տիրոջ խոսքին, տիրոջ ասացին ու չլինենք հանկարծ փողզիջումային, ասա ամեն։ Հառաբանության թիմը կարող է գալ արդեն։ Նորից եմ ասում, մենք շատերս, մեզանից շատերը, այնտեղ չենք, որտեղ էինք, բայց մենք այնտեղ էլ չենք, որտեղ պիտի լինենք։ Եվ հիմա մեզանից այնքան բան է կախված, քեզանից այնքան բան է կախված։ Հիշում ես, անցած կիրակի ասեցի, այն մնասը, մեկ մնասը, որը Տերը տալիս է, քեզանից չի, դա Տերն է տալիս, շատացնելն է քոնը, դու պիտի շատացնես։ Կային 10 կույսեր կային, կույս են թե կույս չեն ժողովուրդ, կույս են։ Իրանց պահել էին այս աշխարից, պահել էին։ Բայց այն 5-ը հիմար դուրս եկան։ Որտեվ անելիք ունեին, բան պիտի անեին, յուղ պիտի ունենային, բայց չունեցան։ Հող հարաբերություն պիտի ունենային տիրոջ հետ, որ երբ որ գայն ասեն, բաց արա, Տերը չէր ասի, չեմ ճանաչում, ով ա։ Դու գիտես, որ դու քո ձայնը ասված շատ լավ ճանաչում ա։ Ասված շատ լավ գիտի է երեխաների ձայնը, շատ լավ գիտի։ Ես իմ երեխաների ձայնը շատ լավ ճանաչում եմ ու շատ լավ գիտեմ։ Ես չեմ կարա խառնեմ։ Ես իմ հոգևոր երեխաների ձայնը եմ լավ ճանաչում։ Ես երեք մեր երիտասարդները գնացել էին կոնֆերանսի Երևան, հետ գալուց հեռախոսով խոսում ենք, Ինեսի ձեռներ հեռախոսը, մեկ Մանեն ա խոսում, մեկ Էմմանա խոսում, ես ասում եմ, ես գիտեմ, սա Էմմայի ձայնն է, սա Մանեի ձայնն է, ես իմ երեխաների ձայնը չեմ կարա շփոթեմ, ես բոլորի ձայնը շատ լավ գիտեմ, սա ինչից է գալիս, շփումից, փող հարաբերություն, զորական բան, որ շատ ժամանակ ասված կարոտում է մեր այդ ձայնը, իսկ եթե լսում էլ ա, ես ինչ ա լսում, տրտունջ, տրտունջ, բողոք, ու դրա համար ինչ եղավ, նրանց բոլորի ոսկորները ծիր ու ցան եղավ անապատով մեկ։ Գիտես, որովհետև տրտուժն էլ է աղոտք, բայց աղոտքը արդեն սատանային։ Եվ այդ աղոտքը արյուտես կատարվում է։ Գիտես, նրանք ինչ էին աղոթում տրտուժի միջոցով։ Երանի թե մենք մեռնեինք անապատում, երանի թե մենք մեռնեինք, ինչ կատարվեց, մեռան, մեռան, բոլորը մեռան, եւ նրանց ոսկորները մնացին անապատում, այդպես էլ սիրության եղած։ Եվ 10 պատուասից հետո ասո ժողովուրդը պիտի դուրս գար մեղքի աշխարից, բայց նախ գար պիտի մորթվեր։ Եվ կսվեր գարան, արյունը պիտի կսվեր դրանդիների վրա։ Վերին այդ սեմ, շեմ, ինչ ասում, սեմին, այս կողքերը պիտի կսվեր, խաչի նշանն է, հա, հիմա սենց կսի, հա, սա խաչի նշանն է, որ նրանք կատարում էին այդ շարժումը, եւ նախ գար պիտի մորթվեր, եւ գարան արյունը պիտի կսվեր նրանց դրանտիների վրա, եւ հեշտակը պիտի անցներ, եւ երբ որ տեսներ արյունը, նա պիտի զանց կենար, նա պիտի անց կենար, հենց սա է զատիկը, անց կեցավ, անց կեցավ, սա է հենց ելիցը, որ մահը անց կեցավ։ Մենք մի ժամանակ բոլորս էլ արժան էինք հենց այդ մահվան, բոլորս դեպի մահ էինք գնում, բայց այդ մահը ցելիս անց կեցավ, մեր քդի տակից գնաց ու թող այդպես է գնա, որտեղ Հիսուսը ճշմարիտ Աստծո գառը եկավ այս աշխարհ, մորթվեց, արյուն թափեց, մենք հիմա հաղորդություն ենք ունենալու, իր անձը տվեց, իր մարմինը տվեց, որպեսզի մենք ունենանք կյանք եւ ավելին քան կյանք։ Հիսուս իր ամբողջ մարմինը մատնեց, հիշում ես ինչ էր ասում, սիրտ, փորոտիկ, բան, սախ մեջը դրեք ու խորովեք։ Եվ Հիսուսը նա ուն, իր երիկամներն էլ տվեց եկեղեցուն, իր թոքերն էլ տվեց եկեղեցուն, դրա համար, երբ որ խոցեց Գեղարդը, խոցվեց նրա թե թոքը, որովհետև ջուրը առանձին գնաց, թե սիրտը, որովհետև արյունը առանձին հոսեց, ջուրը հոսում էր թոքից, արյունը հոսում էր սրտից,
Եվ նա ինքը ամբողջությամբ մատնեց Աստծուն։ Եվ ամբողջությամբ ինքն տվեց եկեղեցուն։ Եվ Հիսուսը, երբ որ պիտի աշխարհ գար, նա վկայություն ստացավ Հովանեսից, Հովանես հետևալով ասեց. Հովանեսի առաջի գլուխ 29 խոսք, հետևյալ օրը Հովանեսը տեսնում է Հիսուսին իրան մոտ գալու եւ ասում է. Ահա Աստծո գառը, որ վեր է առնում աշխարհի մեղքը։ Եվ Հիսուսը, գիտես, Հիսուս ինքը դարձավ մեր զատիկը։ Քրիստոսը մեր զատիկը դարձավ։ Եվ նա արյուն թափեց, որպեսզի մենք ունենանք կյանք եւ ավելին քան կյանք։ Ես կուզենամ միչեւ որ մենք ծառաները կբաժանեն հացը գինին, ես կուզենամ որ դու մտածես, մտածես քո կյանքի մասին։